Իսլանդիայում ձերբակալվողը եւ դրա հետեւանքով առաջացած թանձրցուկը, որ հարավից քչող տակոթային հոսակների պատճառով տարածվում է Եվրոպայում, կատարած է արել ավիափոխադրումների բնական օնընթացքը։ Նախորդին երեկոյան եվրոպական այդվում նաև ֆրանսիական ավիափոխադրողները որոշում կայացրեցին դադարեցնել աշխատանքները։ Ֆրանսիայի տարածքում փակ է 25 օդանավակայան։ Այժմ մենք գտնվում ենք Փարիզի Շարլ դե Գոլ օդանավակայանում, որը չի աշխատելու մինչև երեկոյան ժամը 20-ը։ Դա նշանակում է, որ այստեղ դադարեցված են բոլոր վայրեջքները եւ թռիչքները։ Միայն կեսօրից հետո մինչև ժամը 16-ը տեղական ժամանակով Շարլ դե Գոլ օդանավակայանում կթույլատրվի ընդամենը մի քանի ավիաընկերությունների ինքնաթիռների վայրեջք։ Իսկ մինչ այդ օդանավակայաններում կարելի ասել քաոսային իրավիճակ է։ Հարյուրավոր հետաձգված ավիաչվերթներ եւ հազարավոր ուղևորներ, ովքեր հայտնվել են անելանելի վիճակում։ Ավիափոխադրող ընկերություններն անընդհատ հորդորում են իրենց հաճախորդներին նախապես տեղեկանալ թռիչքների եւ վայրեջքների մասին, կուսափելով մեծ կուտակումներից։ Ah ouais, je devais partir à midi 55. Alors que je partirai pas soir, donc là on vient de me trouver un hôtel et puis bah, je vais attendre. Nous devions partir au Liban. Depuis ce matin, 6h30. L'agence, pour l'instant, attend elle aussi les différents horaires qui pourraient nous être communiqués. Alors on se débrouille par nos propres moyens maintenant.